Շնորհակալություն։ Իրականում վճռի հրապարակման հաջորդող ժամերին եւ գործընկերներից, եւ լրագրողներից հարցադրումներ երբ որ ստանում էինք, ուղղակիորեն նաև որպես տրամաբանական շարունակություն մեզ հարցնում էին նաև 20 թվականի գործերի եւ արդեն իսկ ներկայացված միջպետական հայցերի ճակատագրի մասին, որովհետև հանրությունը, մասնագիտական համայնքը, տուժողները ինքնին տեսնելով 16 թվականի դրվագներով այս վճռի արձանագրումը, բնականաբար ողջամիտ հարց է ծագում, բա ինչ պիտի լինի 20 թվականի խախտումների արդյունքում, այն դեպքում, երբ որ մենք դեռևս նախորդ տարի ականատես եղանք այդ նախաստորագրված փաստաթղթով առանձին հոդվածով կետ, որ վերջնական փաստաթուղթը ստորագրելուց հետո մեկ ամսվա ընթացքում փաստացի կողմերը պիտի հետ քաշեն, հրաժարվեն գանգատներից, հայցերից, որոնք որ երկուստեք ներկայացված են, հա։ Մենք այս հարցին անդրադարձել ենք բազմաթիվ անգամներ, մենք գործընկերները, մեր կազմակերպությունը, ինչու, որովհետև ի սկզբանե պիտի նշենք, որ խաղաղության թեման, օրակարգը որևէ կերպ վիճարկման, հակառակ կողմից քննարկման առարկա չի դառնում եւ չեմ կարծում, որ արդարադատությունը եւ խաղաղությունը այս համատեքստում իրար հակադիր հասկացություններ եւ երևույթներ են, որոնք կժխտեն կամ կմերժեն իրար։ Հակառակը, այս գործերը եւ այդ գործերի արդյունքում հնարավոր արձանագրումները, որոնք մենք կարող ենք կամ կարող էինք կամ կարող ենք դեռ ունենալ, պիտի աջակցի եւ էլ ավելի ամրապնդի խաղաղության օրակարգը, որովհետեւ այստեղ պիտի նաև կապեմ խոսքի սկզբում եւ տիկին Մելքոնյանի եւ պարոն Ղազարյանի կողմից նշված շատ կարևոր հանգամանքների, որ մենք 20 թվականին ունեցել ենք նույն ձեռագրով տեղի ունեցած խախտումներ, կրկին գլխատումներ, ցավոք սրտի, շատ ավելի մեծ քանակի դեպքերով, տարբեր հատվածներում։ Մենք ունեցել ենք խոշտանգումների դեպքեր ոչ միայն զինծառայողների, այլ նաև քաղաքացիական անձանց շրջանում, սպանություններ, խոշտանգումներ։ Մենք ունեցել ենք շատ վատ վերաբերմունքի դրսևորումներ, որոնք ակնհայտ են, բազմաթիվ դրվագներով հանրության հասանելի են դարձել մեր գերիների նկատմամբ։ Փաստացի համակարգված ձևով խախտումներ տեղի են ունեցել մշակութային ժառանգության, հա, կոթողների, եկեղեցիներ եւ այլն, եւ այլն։ Ես ինչու եմ այս ամեն ինչ նշում, որովհետեւ այն միջպետական հայցերը, որոնք ներկայացված են եղել մեր կառավարության կողմից, հասցեագրում են այս բոլոր խախտումները։ Եւ հայցերից հրաժարումը փաստացի նշանակելու է նաեւ հրաժարում այդ գործերով եղած խախտումներից եւ արդարադատությունից, ինչը միգուցե տևական կարճ ժամանակահատվածի համար որևէ, այսպես ասած, ազդեցություն խաղաղության վրա որպես այդպիսին չունենա, բայց պատմությունը եւ այլ հասարակությունների փորձն էլ, այլ պետությունների փորձն էլ ցույց է տալիս, որ իրական արժանապատիվ եւ երկարատև խաղաղությունը պահանջում է տեղի ունեցած հատկապես նման կոպիտ միջազգային իրավունքի ներքո կոպիտ խախտումների արձանագրում, տուժողների խախտված իրավունքների ճանաչում եւ նաեւ վերականգնման եւ փոխհատուցման որոշակի մեխանիզմների գործարկում, առանց որի խաղաղության օրակարգը փաստացի երկարատև կյանք չի կարող ունենալ։ Եվ այստեղ ես ուզում եմ նշել, որ սա իրավական պրոցեսի մասին է խոսքը։ Արդարադատությունը, որը մենք ձգտում ենք, մենք ցանկանում ենք հասնել միջպետական հայցերի միջոցով նաև, իրենում կարևոր պատմական փաստերի մասին արձանագրում է պարունակում։ Պարոն Աղազարյանը նշեց, ես պիտի կրկնեմ, որ խոսքը ոչ միայն այդ դատական պրոցեսներով հնարավոր վճիռների մասին է, որ կարող ենք ունենալ, այլ նաև փաստացի պատմության այդ պատմության արձանագրումն է, հա, փաստերի արձանագրումն է, որը ոչ այդ վճիռներից հետո հնարավոր որ լինի, ոչ այս խմբի, ինչ-որ այլ իրավաբանների խմբի, հայ հանրույթի արձանագրումը, խոսույթը կդառնա, այլ միջազգային դատական ատյանի կողմից հաստատված, փաստով հաստատված արձանագրում, որը մի շարք կարևոր հարցերի նաև պատասխան է տալիս։ Եվ հերթական անգամ մենք պիտի նշենք, որ չնայած շատ-շատ իսկապես կարևոր է այդ խաղաղությունը և մենք որևէ պարագայում, ինչքան մեր հայտարարություններով հանդես ենք եղել, էլ, հիմա էլ չենք տանում այն թեզը, որ հակադիր են միմյանց արտահայտությունը եւ խաղաղության օրակարգը, այլ պնդում ենք, որ հակառակը փոխլրացնող են, եւ եթե իսկապես մենք ուզում ենք, որ խաղաղությունը լինի իսկապես արժանապատիվ, տուժողների իրավունքները պաշտպանված լինեն եւ այն բոլոր խախտումները կոպտագույն, որոնք որ տեղի են ունեցել ոչ միայն 20 թվականին, այլ այստեղ խրոնոլոգիան էլ նշվեց, այլ նաեւ հաջորդող ժամանակահատվածներում արդեն նույնիսկ Հայաստանի ինքնիշխան տարածքում մենք բոլորս հիշում ենք 23 թվական, 22-23 թվականի զարգացումները արդեն նաեւ Հայաստանի ինքնիշխան տարածքում, Ջերմուկի դեպքերը, ինչպիսի վայրագություններ նույն ձեռագրով տեղի ունեցան, նույնանման հատուկ ջոկատայինների կողմից կին զինծառայողների, այլ զինծառայողների նկատմամբ, այս ամենը չի կարող ուղղակի մնալ անարձագանք, չի կարող դատական պրոցեսներից դուրս մնալ, եւ մենք որոշենք, որ հաջորդ քայլը հասարակությունները, պետությունը կարող են անել շրջանցելով այս կարևորագույն դատական պրոցեսները եւ հնարավոր արձանագրումները, որոնց կարող ենք հասնել մենք դատական պրոցեսների արդյունքում։ Եթե հարցեր լինեն այս մասով, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Մի հարց էլ խնդրենք Հայկուհի Հարությունյանը ներկայացնի, դրանից հետո բացենք։